Allez. Dans le lavant. Et c'est dans le canemi knester. Und ja, wenn ich gehen im Garten mir an, warum ist das Garten? Անտառների մեջ թաքնված անտառամուտում սերը չեն թաքցնում, ոչ թե նրա համար, որ շուրջ բոլորն անտառ է, և ոչ էլ նրա համար, որ մուտը կարող է մութ հասկացվել, այլ հակառակը, արդեն 60 տարի ձգվող անհավանական սիրո պատմությունն է թանձրացրել այստեղ մեր հերոսների կյանքի մայրամուտը։ Այս նկարը իր ծոցից չեր հանում, միչև մենզացավ արդեն հիասթափվեց ինձանից, ծոցից հանեց։ Հիշատակ Վարդգեսին իր Արաքսուց 3 մարտի 1964 թիվ։ Քոչարյանների լուսավոր տան բոլոր անկյուններում սիրահար զույգի լուսանկարներն են, տպագրված անգամ թեյի բաժակներին, որոնք ամուսինների ջերմ երեկոներն էլ ավելի են ջերմացնում։ Խոսակցություններ սելահատել, աղջիկ ջան, ի՞նչ խոսան։ Որ կեսուր կեսր արս նստում էին դտենց բան, խոսեմ, ասում էի, այ պապ, դե զրից արեք էլի, այ բալ ասում էի, զրիցներ ու սելահատել, հմի իրո գորս գմ են գոր զրուցներ ու սելահատել։ Խանդոտ Վարդգեսի ու Գեղեցկուհի Արաքսիայի սիրո պատմությունը մոտ 6 տասնամյակ առաջ սկսվեց, երբ անտառամուտցի տղան դսեղում մի տան բակում տեսավ իր կյանքի հեքիաթի Գեղեցկուհի աղջկան ու հասկացավ, ահա և ողջ կյանքի սերը։ Միվա միվա խմեսիք զեն, ասիք զպրոսի զուր գալ, ճանապարհի չենանք։ Էլ չհաբարի հաճի ուրտում գա էլի, ամտիկա։ Էլ էլ կորցրինք ճանապարհի չգտանք, գնացինք զուն տեհա, սա փեճա ժարսըմ դրանը, ասի սակավ լավնա ուրեմ է, ճուղացում։ Այ մամա ջան։ Մտանք ծում, բայց խոս մոգ չելա ուզելու, էլա, բայց իրանք հազույի եկել, որ Սի հարսկա, այն ասեր իմ հորքորի մարսը սաբավ լիլավ, հերես ու կերլ գնասին աղջիք տելող, նանքել իր հավանել եկան ասին սու, պատրաս աղջիքը։ Մը կիչ էլ լավ չի գալի էլի, որ պանեն անեմ, ու չեր որ դասարան էի, առաջ անգամ ինձ եկան շուլավերի ծուզող։ Թուր մեկ թե գյուղացիք սաղ ճամպային պհելի սելել, որ առաջին է իրանք չել են էլի, շատ սիրուն աղջիկ էի, շատ, տեղը տեղին։ Կուկլո, կուկլո։ Ջան, այդ մարդիկը հերս ասավ չէ, չեմ կարատան, 15 տարեկան լակոտն ինչա, որ ես սրան շատ կներեք, քնմակ համակը բացատում մնեմ, ես սրանվեր ունեմ մարդի տան, բա ինչ կասեն։ Այդ մարդիկը գնացին եկան հերես չտվեց, դրանից հետո այդ ամբողջ գյուղը, ով որ աչկա դրել էր, անենց էր, որ դպրոցը էլ չէի ամանչը, գնեմ էի աղջիկեքը հարց էին, աղջի սորել էին եկել ձեր տուն, ըտենց, այս մարդիկը եկան, էլ չկարած, որ հերես չէ ասի, մի քիչ էլ ծանոթ էին այդ հորքորի տղի հետ, էլ չկարած, ու փոշման չեմ, աղջիկ ջան։ 60 տարվա սիրո արդյունքը 3 զավակներն են, 8 թոռներն ու ծոռները։ Անհավանական սերը դիմադրեց ու հաղթեց նաև դարի հիվանդությանը։ Կողք կողքի ամիսներ շարունակ կորոնավիրուսով վարակված ամուսինները կռիվ են տվել մահվան դեմ ու հաղթել ծիծաղով, սիրով ու նվիրվածությամբ։ Ես որ ճրակը ձեռիս վառած մանգայի, փոփոլամիս չելես հա արդեն, հերեսիդ եմ ասում։ Իրապես չէի ճարի, աղջիկ ջան։ Ախ ես պակասնի ու աղջի ու ենքը բորամիս չելի։ Չէ, դե անցակացել էլի, որ կեզ գոմ։ Ավրա գով չլիմ կպահեիմ, բայց մեր ճիշտ չի լա։ Սա պետ կվաղուլ եսան դուսան էի։ Ձգձգեցի, ձգձգեցի, եկավի սորա։ Այդ անեկդոտ կաչետ է։ Մի բիզա մարդ կնգանը տալի սա սպանըմ, հարց են տալի այ մարդ, բակու ինչ տարիքներ, որ դու սպանեցի արմ, ինչ անեմ, ենք համ ծգծգեցի, ես տեղա, մի բիզ են, այ մարդ կեզ ճան։ Ընտանեկան հաստափոր ալբոմների մեջ Գեղեցկուհի Արաքսիայի սիրելի լուսանկարը դարձել է ամուսինների թերևս առաջին ու վերջին վեճի առարկան, բայց էլի հաղթել է սերը։
Ես նկարա ես ու խազեինիս աղջիկը գնացինք նկարվեցինք, ինքնել էր, էլ ամուսնացած էինք։ Ես իմ նկարը հանել էր մեջիցնու, մեծացրել, դարել վիստավկա դրել ռամկի մեջ։ Մենք էլ տեսանք միամիտ, ես էլ չգիտեի, միամիտ տեսանք, եկա պապին պատմեցի, հենո, որտեղա գնացինք, գնաց մեջիցը հանեց ու տարավ իրան ասավ առանց տիրուն չնասել ու չի կարելի դնել, հանեց ու բերեց։ Խիստ ա փողոցում էլ սաղ գնալու տել։ Հիմի էլ եք խանդում պապի։ Եյ, մի սարվ ինչ կարը խանդեմ։ Հալա նկարներ ու լել են ժահել վախշավոր տենաս։ Տեր էլ տիր ոչ է յանի էր տալի։ Էլ քանի յանի էր տվել, ասել է յանի դրա մարդին։ Ամուսնական 60 տարիների ընթացքում Վարդգեզին ու Արաքսիային ոչինչ չի բաժանել, անգամ Վարդգեզի Ռուսաստանում աշխատանքի տարիները էլի միասին էին։ Մեխանիզատոր Վարդգեզին բաժին է հասել լավ կին ու լավ մասնագետ, ավտոշարժիչներից է լավ գլուխանում Արաքսիան, մեքենաշինականի լավագույն աշխատակիցներից է, որ խոհանոցում էլ փայլում է։ Էնա բախտ էր, ընկավ ինձ, ես էլ բախտ էի ընկա։ Ինչ ենք, պակաս չենք էլի, մենակ սիրտները առողջ էլի, աշխարհքը խաղաղություն էլի, մենակ էդ ենք ուզում։ Սիրառատ ընտանիքում անպակաս է հոգադարությունը, հումորն ու ծիծաղը։ Մորածկոտ տատին դեղեր խմելու ժամերն է պարտաճանաչիշեցնում պապը ու մեկ էլ չի թողնում, որ քաղցրամանից պակասեն տատի սիրելի կոնֆետները, տատն էլ քիչ բան չի անում։ Աղբորպես հետևին կաղնած եմ եղել ամեն հարցում, թե տղամարդու գործում, թե հենց։ Աստեղ մի բան է լմա հասնումա բան Սարատով, նա էլ ընդյան են մի աղբորը։ Մի օր դեռ Ռուսաստան վաղտը, այն փոքր բրիկետները, որ կար է, այստեղից մի մեքենա բերել էր, չափարի այն կրանը թափել էին, ինքը երկու տղես, այն կողմիցը լցնում էին հայաթը։ Այդ լցնելու վախտը, չգիտեմ, փոքր տղիս շպրտածը երևի թևին կպավ, ասավ, այ Արաքսի, ես ու հարսս էլ դրանը նստած էինք, ասավ Արաքսի, Արաքսի, ես թևիս խփեց Արտուրը, միայն զապաս թևս բեր, ասի որտեղա, թեթի բանը վերանդը դրածա, գնաց հիման եկա, բայց ուղեղս հետ չի աշխատում, զապաս ձեռը որն է, գնացի մանեկա թարեքը չգտա, մի բան էլ ջղայնացած է, ուֆ ասի Վարդգես, չեմ գտնեմ, այ դու գնացես, աղջասավ են կրան դրած է էլի, նորից գնացի եկատեհա դրանք արդեն այս հարսը ծիծաղում է, դրան ծիծաղելիս թե վայ քուտուն ես իմ, ուրեմն ասի էդ էլ, հա լա լիֆտը պատմի։ Ամոթա, այդ բալա այդ կգցեք բանը կարալ չեմ, ամոթա է։ Բժշկի մոտիցը իջնում ենք լիֆտով, չէ, նախքան իջնելը բցրանը մենք, իմ իրաքերու տղեն էլ հետներուս ա, մի բժիշկ էլ հետներուս բցրացավ, նստեցինք էլ լիֆտը, բցրանը մենք, մենք երրորդ հարկ պտի գնանք, այս տղեն ասավ սանուն, ասավ քանի կիլո ա բարձրացնում էլի, այս բժիշկն ասավ մինչև մի 400 կիլո տանում ա կբարձրացնի, ասի 300 էլ է մենակ ես եմ, այս մարդը ծիծաղեց թե հա ասավ կբարձրացնի վախենի, հմինդեղից իջնում ենք, մի պառավ մարդ կա էլ մեր տարիքի, մի հատ էլ երևի իրա տղեն էր, հետը ձեռին, լիվտի միջին էտ 4 ովս ենք, ես եմ աղջիկսա, չէ, 5 ով ենք, էտ տղենելա, ու էտ երկու մարդը, էտ մարդին, որ տեսա, էտ արդեն ես հումուր արի, էլի, ասի, աղբեր ջան, ասի, որ ոտը տա, թե ձախնը ասավ, ասի իմն էլ աչնա, բեր փոխ ենք, մի եկել ենք տանը պատմը մենք, ես մարդի ուշկը գնացել ա, ես քեր ու տղեն ջղայնացել ա վրես, ասմա համի են մարդը կասի, ես ինչ յանը տարած կնիկ էր, որ մի իլանի կնիկ կար,
Asta veri vot ne ne uspohink. Ai Balajan, n-a gălchi ci o de sumure mare. Care vor papa hasca numai ze. Papi Janin mernem, papa. Papa să înțelelu pap, ce renate. Հենց հումորն է օգնում ամուսիններին կարճ ու դժվար կյանքն ապրել ուրախ ու ժպիտով, այդպես նաև ժպտալու առիթ տալով զավակներին ու թոռներին։ Անտառամուտի այս փոքր, բայց մեծ սիրով լցված տանդերները բաց պահելու կարևոր առաքելություն ունեն տարեձույգերը։ Առայժմ իրենց առաքելությունը լավ են կատարում։ Հայրական օջախի դռները լայն բացված են, մայրական անուշ ձայնի ելևէջներն էլ հեռուներ հասնելով կարոտ են փարատում։ Իրենք այստեղ են ժայռ քարափի վրա նստած արծվի պես հսկում են հայրենի եզերքն ու տունը, այստեղ բերող ճանապարհները։ Ժայռ քարափի արծիվը նստեց ու եկեց, ձորի միջին տղան տեսավ, քաղցր ձայնով զմայլվեց։ Հերիկա Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։